Թող փառավորվի ամենասուրբ երդությունը հայրավորդին և Սուրբ Հոգին, ամեն։ Ուրեմն, մենք այս ճանապարհորդությունը Աստծո հետ անցնում ենք, այս մեծ պահ կոչվող ճամփորդությունը, և հուսով եմ, որ Տեր Աստվածը մեր ձեռքից բռնած մեզ առաջնորդում է։ Սուրբ հայրերը, որ պահքը դրել են, նպատակ են ունեցել, որպեսզի մարդը, հավատացյալ մարդը, քրիստոնյա մարդը այդ պահքի շրջանում, մանավանդ մեծ պահքի շրջանում, իր ժամանակի շատ ավելի մեծ մասը, ցանկալի մեծ մասը ժամանակի տրամադրի Աստծո մասին խորելու, Աստծո խոսքի մասին խորելու, համեմատելու իր կյանքը Աստծո խոսքի և եկեղեցու սովորացրած բանի ստանդարտների հետ համապատասխանում է, թե ոչ, ինչքան է համապատասխանում, ինչքան չի համապատասխանում, մի խոսքով, սա մի ճամփորդություն է, ավելի մարմնավոր հավատացյալից դեպի ավելի հոգևոր հավատացյալ։ Եվ այս բոլոր կիրակիները իրանց խորհուրդները ունեն, կարևոր խորհուրդները, սրանց մասին շատ ենք խոսել, բայց կուզենայի նաև ձեզ ասել, որ մենք ունենք, համարյա բոլորս ունենք այս եկեղեցու ճաշու ընթերցվածները, ամենօրյա ընթերցվածները, եթե մինչև հիմա չենք կարդացել, խնդրում եմ այս մեծ պահքի ընթացքում սկսեք կարդալ ամեն օր, որովհետև ամեն օր այնպես են դասավորել հայրերը, որ գալիս է մինչև այդ կիրակին, կարծես կուլմինացիան է, կիրակից հետո նորից այս մի շաբաթվա ընթերցությունները մինչև մյուս կիրակի։ Ուրեմն հորդորում եմ բոլորիդ կարդակ ամեն օր և ուղղակի չկարդակ, խորհրդացեք, ինչ ա ուզում Տեր Աստվածը, ուր ա ուզում, որտեղից ա մեզ վերցնում և ուր ա ուզում բերի։ Սրանք կարևոր նյութեր են, որ Սուրբ Հոգին մեր հայրերի միջոցով նշանակել ա, որ մենք ուրեմն կարդանք, որպես առաքելական Սուրբ եկեղեցու զավակներ։ Անցած անգամ այդ կորած անառակ որդու կիրակիներ, կորած ոչխարի մասին խոսեցինք, կորած դրամի մասին խոսացինք, անառակ որդու մասին, որը կորած էր, գտնվեց, մեռած էր և վերակենդանացավ կամ կենդանացավ։ Եվ տեսանք, որ այս կորուստը ոչ միայն հովիվը ոչխարին կորցրեց, կինը դրամը կորցրեց և հայրը որդուն կորցրեց, այլ կորցրեց նաև ոչխարը իր հովվին, կորցրեց նաև դրամը իր, այսպես մարդը իր կերպարանքը կորցրեց, աստոնմանությունը կորցրեց և կորցրեց մարդը հավատացյալը իր հորը, իր որդիությունը կորցրեց, այսինքն, իր ճշմարիտ հասկացողությունը, ով է Աստված իր համար և ով է ինքը Աստծո համար։ Եվ ահա, եթե մենք վերագտել ենք մեզ, հասկացել ենք, ով ենք մենք, ով է Տեր Աստվածը և ինչ ենք անում մենք եկեղեցում, այսօր եկեղեցին դրել է տնտեսի կիրակին, որ խոսվում է տնտեսի մասին։ Կոչվում է տնտեսի կիրակի, բայց ես իմ քարոզը քարոզի վերնագիր եմ դրել այսպես, տնտեսությունը Սուրբ Հոգուն է։ Սա շատ կարևոր է, որպեսզի մենք հասկանանք, որ այդ տնտեսությունը Սուրբ Հոգուն է։ Երբ որ Անանյան և Սաֆիրան իրենց ունեցածքը վաճառել էին և մի մասը պահել էին, և երբ որ եկան Պետրոսի մոտ, թե առաջինը, թե երկրորդը խաբեցին Պետրոսին, և Պետրոսը մի հետաքրքիր բան ասեց, ասեց, ինչու Սատանան ձեր սրտի մեջ դրեց, որ Սուրբ Հոգուն սուտ խոսեք, Սուրբ Հոգուն սուտ խոսեցիք, և քանի որ Պետրոսը որպես ճշմարիտ հովիվ, եկեղեցու ճշմարիտ հովիվ, իր բուն հովվի Հիսուս Քրիստոսի ճշմարիտ աշակերտ, հասկանում էր, որ այդ հոտը իրանը չի, այլ Աստծու հոտն է, Սուրբ Հոգու տնտեսությունն է, որի ինքը տնտես է դրվել։ Եթե հիշում եք, այսօրվա կիրակին էլ այդ տերը կանչում է անիրավ տնտեսին և ասում է՝ «Տուր քո տնտեսության հաշիվը»։ Բայց տնտեսությունը տիրոջն էր, իրանը չէր։ Եթե իրանը լներ, ինչ իրավունք ուներ, տերը կանչեր ասեր՝ «Տուր հաշիվը»։ Կասեր՝ «Դու ով ես»։ «Իմ տնտեսությունն է, կուզեմ կծախեմ, կխմեմ, կուզեմ ինչ կանեմ»։ Այո, իրա տնտեսություններ, բայց իրական տնտեսը իրա տերն էր, իսկական տերը տերն էր և դա ուղակի վարձված էր, որպեսզի տնտեսությունը բանանի։ Ահա այսպես էլ իսկական հովիվները
Պետրոսի նման, Պետրոսի հոգիով հովիվները հասկանում են, որ այդ եկեղեցին Աստծո տնտեսությունն է, իրանք տնտես են ուղակի նշանակված։ Եվ Պետրոսը ասաց, ինչի ես, ուրեմն Սուրբ Հոգուն սուտ խոսում, որովհետև Պետրոսը գիտեր, որ ով է իրական Տերը այդ եկեղեցում։ Երկրորդ հատվածն էլ ուզում եմ ձեզ հիշացնել Գործ Կառաքելուցից և կանցնենք առաջ, երբ որ Հովհաննեսը և Պետրոսը գնում էին տաճար աղոտ քանելու, այդ մոր բանից, փորից ծնված կաղը, երբ որ ողորմություն էր խնդրում, ինչ ասեց Պետրոսը, հիշում եք, ասեց արծաթ և ոսկի չունեմ քեզ տալու, բայց հիշում եք, ինչպիսի եկեղեցեր այդ եկեղեցին, ինչ, ասեց արծաթ և ոսկի չունեմ, չէ, բայց չունեին արդյոք արծաթ և ոսկի, հիշում եք, ինչ եկեղեցեր այդ եկեղեցին, բոլոր իրանց ունեսվածքը վաճառում էին, դրամը բերում էին տասային առաքյալներին, այսինքն Պետրոսին, էլի։ Բա ոնց է, որ Պետրոսը ասում է, ոսկի արծաթ չունեմ, միլիոններ ունենալով։ Այո, Իրանը չէր, Աստծունն էր, իսկականից ինքը չուներ, չնայած միլիոններ ուներ, բայց Իրանը չէր, Աստծունն էր։ Այսպես են ապրել հավատացյալները։ Եվ այսօր եկեղեցին մեզ հորդորում է, որպեսզի մենք էլ այսպես ապրենք, հասկանանք, ինչ որ ունենք, չունենք, Աստված է տվել կամ Աստված չի տվել, ամեն բան Աստծուննա, նույնիսկ մեր մարմինները մերը չեն, ապա Սուրբ Հոգու տաճար են, ինչպես ասում է Սուրբ Պողոս առաքյալը, ուրեմն մենք սա այսօր սովորենք և անցնենք առաջ։ Հիմա կկարդանք Ղևտացիների 6:12-ը, տեսնենք ինչ ա գրած։ Եվ զոհասեղանի վրայի կրակը միշտ վառված պետք է լինի ու չհանգչի, քահանան ամեն առավոտ դրա վրա փայտ վառի և դրա վրա շարի ողջակեզը և դրա վրա խաղաղության զոհերի ճարպայերի, կրակը պետք է զոհասեղանի վրա միշտ վառված լինի, այն երբեք չպետք է հանգչի, երկու անգամ Տեր Աստվածը կրկնում է, այս հավիտենական վառվող կրակի մասին է խոսում այստեղ Ղևտացիների գիրքը, որը խորհրդանշում էր Սուրբ Հոգու կրակը։ Եվ Պենտեկոստեի օրը Սուրբ Հոգին, երբ որ իջավ կրակի տեսքով, կրակի լեզուներով և հանգչեց առաքյալների վրա և այնտեղ 120 հոգի մարդ էին հավաքված։ Եվ այս կրակը երբեք չպետք է հանգչի, միշտ պետք է վառվի։ Եվ այս կրակը վառվում է այդ օրվանից, եկեղեցու մեջ, միշտ։ Եվ գիտեք, մի կրակը, որ վառվում է, և այդ կրակից մենք պետք է ուղղակի, ինչպես ասում այս զոհերը, բաները կբերես այդ մշտընջնական կրակի վրա կայրես, մենք էլ այսպես, երբ որ մտնում ենք եկեղեցու մեջ, երբ որ մուտք ենք գործում Սուրբ Հոգու Աստծո հոգու տնտեսություն, այս կրակը կպնում է նաև մեզ, գալիս է նաև մեր վրա, այսպես չի, հիշում եք մկրտությունից հետո ինչ անում քահանան, դրոշմի խորհուրդն անում, Սուրբ Հոգով կնքում է, այսինքն, Սուրբ Հոգու այդ կրակը, որ Պենտեկոստեի օրը վառվեց եկեղեցու մեջ, Սուրբ Հոգին իջավ, այսինքն եկեղեցու մեջ, եթե Սուրբ Հոգին մինչև հիմա շարունակում է եկեղեցու մեջ մնալ, մեզ մնում է մենակ մտնել եկեղեցու մեջ, մտնել այդ Սուրբ Հոգու տնտեսության մեջ և թույլ տալ այդ կրակը մեր մեջ էլ բորբոքվի։ Հիսուսը ասում է, ես կրակ եմ եկել իջացնելու աշխարի վրա, այդ սիրո կրակը, Սուրբ Հոգու կրակը, որ պետք է բորբոքվի մեր մեջ և այրի մեր մեջի ամեն աղտեղություն։ Իսկ կա, որ թույլ կտանք այդ կրակը բորբոքվի մեր մեջ, այնքան մեր սիրտը կմաքրվի, այնքան մեր հոգին կմաքրվի, այնքան մեր միտքը կմաքրվի։ Երկրորդ Պենտեկոստե, երրորդ Պենտեկոստե չկա, մի հատ Պենտեկոստե է եղել, երկրորդը, երրորդը մեր համար է, երբ որ մենք մտնում ենք այդ Պենտեկոստեի մեջ, երբ որ մտնում ենք եկեղեցու մեջ, այդ Սուրբ Հոգին նույնպիսի ձևերով սկսում է մեր մեջ գործել, ահա սա է, և իսկ մնացած այդ երկրորդ, երրորդ, չգիտեմ, 10-րդ Պենտեկոստեները նման են այն Ահարոնի որդիների կրակին, որ օտար կրակ բերեցին եկեղեցի, օտար կրակ բերեցին ողջակեզաներու և Աստծուց ասմա կրակ դուրս եկավ և վառեց նրանց, սպառեց, և երբ որ Ահարոնը ուզում էր ողբաներ, Մովսեսը արգելեց, ասեց օտար կրակ են մցրել, ոչ տիրոջ կրակ, ահա այսպիսի օտար կրակներ այսօր շատ կա ցավոք սրտի, որ մարդկանց խաբելով ասում են, որ իբր թե Սուրբ Հոգու կրակն է, երկրորդ Պենտեկոստեին ապրում, երրորդ Պենտեկոստե, չորրորդ, հինգերորդ։ Ես չեմ մեղադրում այս մարդկանց, մարդիկ չգիտեն, ոնց որ մենք լավ չգիտենք մեր եկեղեցու պատմությունը, իրանք էլ չգիտեն իրանց եկեղեցու պատմությունները,
Այդ շարժումները ոնց հասկսելով ասկսել, ինչպիսի մարդիկ են սկսել, բայց ես գիտեմ, որտեվ ուսումնասիրել եմ և կարդացել եմ։ Ես հիմա ժամանակ չունեմ ուղղակի, բայց որ պատմեմ, ձեզ կսարսափեք։ Այդ մարդիկ ինչ, մի բան ընդհանրապես պատմեմ, պատկերացրեք մնացած բաները։ Այդ առաջիններից մեկը, որը ճակերտավոր Սուրբ Հոգին իջացրեց եկեղեցու մեջ, մի հատ մարդ էր, որ ապրում էր երկու կանանց հետ, ան մեկի անունը դրել էր Մարթա, մեկի անունը Մարիամ, և անընդհատ աղոթք էր, իրա գրքի մեջ է գրած, ինքը այդ գիրքը գրել է, ասում անընդհատ աղոթք էի անում, որ Սուրբ Հոգին գա, լեզուներով խոսամ, չէի կարողանում խոսայի, և վերջապես ասում մի օր գնացել էինք Մարթայի Մարիամի հետ, գնացել էինք կնչուների տաբրը, ոնց են ասում, վերջ էր, թավորի մեջ ասում բան էինք անում, գիշերը ասում մեկ էլ գիշերը ասում զգացի, որ ուժ այշնում վրես ու սկսեցի լեզուներով խոսալ, ասում այդ կան աղոտք էի անում, ծոմ էի անում, ծոմ էի պահում, բան, Սուրբ Հոգին չէր գալիս վրես, բայց ասում ահա երկու մերկ կանանց արանքում, ես էլ մերկ բարկած Սուրբ Հոգին իջավ վրես, լուրջ մարդը գրում է, գիտի Սուրբ Հոգի աստված է, և այսպես էսի ընդամենը մի հատ պատմություն է, որ ես կարդացել եմ առաջի ալիքը, երկրորդ ալիքը, առաջի ալիքից հետո առաջի համաշխարհային պատերազմ եղավ, երկրորդ թարմացման ալիքից հետո երկրորդ համաշխարհային եղավ, այդ Սուրբ Հոգով լցված, այդ որ ասում Սուրբ Հոգի, հիմա հասկանում եք, չէ՞ կեղծ հոգի, այս կեղծ հոգով լցված մարդիկ Հիտլերին էին փառաբանում, գրքեր էին գրում, որ Հիտլերը Մեսիանն է, հա, դա չգիտեն մա, հիմիկվա ժողովուրդը չգիտի ուղղակի, չգիտի իրա եկեղեցու պատմությունը, մենք էլ չգիտենք մեր եկեղեցու պատմությունը, դա համար ստեղնդեղ ենք ման գալի Սուրբ Հոգի, մինչդեռ Սուրբ Հոգին մեր մեջ է, մենակ թե չմարենք Սուրբ Հոգին, ինչպես ասում է Սուրբ Գիրքը, ապա թողենք, որ բորբոքվի, կարող ենք մարել, իհարկե, բայց նոր պենտեկոստե չէ, նոր պենտեկոստե չկա, ինչպես քամին փչում է և այսպես բորբոքում է կրակը, այսպես քամին որ կողմից ուզում գալիս է, այս Սուրբ Հոգու քամին պիտի գա և բորբոքի, եթե մենք չենք կտրվել եկեղեցուց, եկեղեցու մեջ եղող այս կրակը, եթե եկեղեցուց դուրս ենք, կրակ չկա, Սուրբ Հոգի չկա, կրակը երբ որ առանձնացնում են, տնում են մի տեղ, հանգում է, չէ այդտեղ, այո, դեռևս կարող արկայծի, կարող է ինչ-որ բաներ լինի, բայց հանգում է, ուրեմն այսօրվա պատգամը սա է, որ եթե մենք մտել ենք եկեղեցի, ուրեմն պետք է այդ կրակը, Սուրբ Հոգու կրակը չմարենք, ապա բորբոքենք, եկեղեցու պատմության մեջ եղել են դեպքեր, որ մարել է, բորբոքվել է, հիմա մեզնից է կախված, եթե մենք այսօր մեզ համարում ենք առաքելական եկեղեցու Սուրբ Զավակներ, ուրեմն պետք է խնդրենք, որ Աստծո Հոգին մեր մեջ նորից բորբոքի և ստանանք Աստծո շնորները և ասինքն ստացել ենք, այդ շնորները պտուղ բերի, պտուղ։ Ուրեմն այսօր մարգարեները շատ են շատացել, ինչ մարգարեությունները ասես անում են, բայց ես ձեզ ուզում եմ պատմել մի Սուրբի մարգարեությունների մասին, որը ճշգրտությամբ կատարվել է։ Հա, այ միջայլոց այդ գրքերը, որ կարդացել եմ այդ մարդկանց մասին, իրանք էլ լիքը մարգարեություններ են արել, հետաքրքիր է, որ մի մասը իրոք կատարվել է, բայց ահագին մասերը չի կատարվել, իսկ Սուրբ Հոգին, Սուրբ Գիրքը ասում է, որ եթե մարգարեն մի բան մարգարեանում է և չի կատարում, այդ մարգարեին սպանեք, ու հիմա չենք սպանում, այսինքն մի ընդունեք որպես մարգարե, որոշ բաներ կատարվել է իրոք, բայց որոշ բաներ չի կատարվել, արդեն եթե չի կատարվում, ուրեմն շատ վտանգավոր է, ուզում ձեզ պատմել մի հետաքրքիր Սուրբի մասին, ռուս եկեղեցու Սուրբի մասին, որին ես շատ-շատ եմ սիրում, Սերաֆիմ Սարովսկի, որը ապրել է 19-րդ դարում, Սերաֆիմ Սարովսկին ինչ մարգարեություն որ արել է, բոլորը կատարվել են, հարյուրավոր մարդկանց է բժշկել, իրա սրբությունը հայտնի է եղել ամբողջ աշխարհում, մանավանդ Ռուսաստանում, և ահա մի մարգարեություն ձեզ պատմեմ, Սերաֆիմ Սարովսկին ասում է, որ մի հատ կնոջը ասում է, բանը, թագավորն է գալու, Նիկոլայ թագավորը, այդ ժամանակ Նիկոլայ առաջինն էր Ռուսաստանի թագավորը, ասում է, Նիկոլայ թագավորն է գալու ու բանը, հիմա լավ չեմ հիշում անուններ, ասենք Մարիա Ֆյոդորովնայի հետ, Աննա Իոաննովնայի հետ, վերջը, այսինքն թագավորի կնոջ և մոր անուններն է տալիս, այսինքն Նիկոլայի կնոջ և Նիկոլայի մոր անունն է տալիս, ասում այս երեքով գալու են, էսա լինելու են այլները, ու մի հատ նամակ է գրում տալիս այս կնոջը, ասում է, կտաս
Nicolae Thakavorin. Եվ այսպես ժամանակը անցնում, Սերաֆիմ Սարոսկին մեռնում է, Նիկոլայ առաջինը չի գալիս։ Եվ այդ վանքում ասում են, ի՞նչ, այս միակ մարգարեություններ, որ չկատարված, անցնում է դրանից 50 տարի հետո, հա, հետո ասում են, բա որ թագավորը մտնի, ի՞նչ երկենք, այնտեղ հատուկ երկեր կար եկեղեցում, որ թագավորը մտնում էր դիերքային, կայսրը էլի, թագավոր չէր Ռուսաստանը, կայսր էր։ Ասում են, որ մտնի բանը, Պասխանքը երկենք, հարության երկերը, Սերաֆիմ Սարոսկին։ Վերջը մեհանում է եւ այլն։ Եվ թաղում են, այս կողմ են կողմ Նիկոլայն էլ է մահանում եւ ասում են չկատարվեց մարգարեությունը։ Անցնում է 50 տարի, մի քիչ ավել, լավ չեմ հիշում։ Մեկ էլ Նիկոլայ II թագավորը որոշում է Սերաֆիմ Սարոսկու սրբերի դասը կարգի, կանչում այդ սինոդին, բան ժողով են անում, բան գնում են բաները հանեն, գերեզմանափորեն իրան հանեն, որ այդպես է էլի կարգը, այսպես հանում են դագաղը, բան, այսպես հատուկ արարողություններ կա, սրբերի դասին են կարգում։ Եվ ասում ով կմտածեր, այդ կինը այդ ժամանակ արդեն դառածա լինում բան, միազնուհի, վանական ծառայության լինում, ու որ տալիս այդ նամակը, ով կմտածեր, ասում որ նույն դրան Նիկոլայից հետո մի հատ Ալեքսանդր Պերվի ալնում, երկրորդ ալնում, մի հատ Ալեքսանդր III ալնում, հետո նորից Նիկոլայ II ալնում, որի կինը տոպ տոշնի նույն անուն հայրանունն ունենում, ոնց որ Նիկոլայ առաջինի կիններ, եւ մայրն էլ ճիշտ նույն անուն հայրանունն ունի, այսինքն Սերաֆիմ Սարոսկին որ ասել, այսինչ հետ կգա, ինչ այդ ճիշտ այդպես համընկնում է, էլի դա չի համընկնում, այսինքն ինքը մարգարեացել էր, մարդիկ հասկացել էին այս Նիկոլայի վրա, բայց ինքը մարգարեացել էր այն Նիկոլայի վրա, եւ ասում է թագավորի համար ես նամակ եմ գրել, ներն է գալու Ռուսաստան, արդեն ծնվել է ները, գալու է Ռուսաստան, քանդելու են, ավերելու են եւ այլ եւ այլ, ասում է թագավորին, որ կարդա։ Արդեն որ Նիկոլայ II-ը գալիս է այդ բանի արարողությունների ժամանակ, ինչ որ մի հատ տեղ կա, որ ասում է հենց թագավորը մտավ, այդ կինն ապատում, մենք արդեն երգում էինք Պասխան այդ արարողությունների մեջ, թագավորը մտավ ու մենք Պասխան երգեցինք, ոնց որ ինքը բաներ արել, մարգարեացել էր, էլի ճիշտ այդ բանը կատարվեց, եւ ասում է հիշեցինք, որ Բաճուշկեն ասում էր, որ Պասխու գուզին պես, Պասխան պետք է երգենք, երբ որ, այսինքն Զատիկի երգը պետք է երգենք, հարության երգերը պետք է երգենք, երբ որ թագավորը ներս մտնի, երբ որ իր այդ շքախմբով բան մտնում է, այդ հենց այդ երգի ժամանակ մտնում է եկեղեցի, բա վերջը գլուխները ճիշտ ցավացնեմ, այս կինը մոտենում է, ասում է թագավորին, ասում է բանը Սերաֆիմ Սարոսկի Բաճուշկեն, ասում է քեզ նամակ է տվել գրել քո համար, էլի այս մարդը վերցնում է, կայսրը վերցնում, դնում է գրպանը, ասում է գնամ տուն կկարդամ, բա Եվ այսպես արարողությունը ավարտվում է, բան գալիս է տուն եւ արդեն պալատականները պատմում են, ասում է բացեց, սկսեց կարդալ եւ ասում է հոնքուր լացեր լինում թագավորը ու չէր ուզում մխիթարվեր, ըստ երևույթին մարգարեացել է, որ իրան էլ պիտի սպանեն, իրա կնոջն էլ, իրա երեխաներին էլ, այդ է կարդացել, ուրիշ ինչ պետք է ձենց հոնքուր, ասում էին դե լավ, հա ոչինչ, հիմա սուրբ է Սերաֆիմը, բայց դե մարդ է, ամեն դեպքում մարդն էլ է սխալվում եւ այլն եւ այլն, ասում է բայց չէր կարողանում մխիթարվեր, կայսրը անդադ լացում էր, ողբում էր եւ ասում է չէին կարողանում ոչ ոք մխիթարել ու ասում է տենց էլ ցույց չտվեց այդ նամակը, կարդում էր ու լացում եւ տեսնում ենք, որ այդպես էլ եղավ Սերաֆիմ Սարոսկու մարգարեություն, ները եկավ Լենինի տեսքով, Ստալինի տեսքով, կոմունիստական կուսակցության տեսքով, շատ գիտեմ ում տեսքով, ավերեցին հավատը, քանդեցին եկեղեցիները, հավատացյալներին սպանեցին եւ այլն։ Եվ մարդիկ, որոնք չգիտեն այս բաները, ասում են սովետը, սովետի ժամանակ լավ էր։ Եվ այսօրվա Ռուսաստանն էլ, ես քաղաքական բաներ չեմ խոսում, բայց ասում եմ, այսօրվա Ռուսաստանն էլ, որ ուզում է վերականգնի սովետը, ուզում է մինչև հիմա Լենինին չի թաղում, չի ուզում ապաշխարի, նույն ների հոգին է իրանց մեջ աշխատում։ Սա չի նշանակում Ամերիկայի մեջ սուրբ հոգին աշխատում, ինչ ճիշտ հասկացեք։ Ուղղակի մենք Ռուսաստանի հետ մենք խիստ կապված ենք, շատ ավելի, քան թե սա ների հոգին է։ Սերաֆիմ Սարոսկին ասա, ես չեմ ասում։ Իրանց սուրբը, ամենամեծ սուրբերից մեկը, ռուս եկեղեցու։ Եվ այսօր պետքա շատ զգուշ լինենք մենք։ Սրան նրան պետական ինչ-որ բաների զգուշ եղեք, հանգած ներս չլինի ների հետևից գնանք, հանգած ներս չլինի երազենք ները նորից գա, սովետի տեսքով կլինի թե նոր սովետի տեսքով, չգիտեմ, շատ զգուշ պետք է լինենք, դա մեր հոգին չի, դա մեր գործը չի, մենք Աստծո զավակներ ենք, մենք երկրի վրա Աստծո թագավորությունը տարածենք, նախ մեր մեջ, հետո մեր միջոցով, մեր շրջապատի մեջ, ուրեմն զգուշ լինենք եւ վանչանենք։
Ասացի որ Ձեր Աստվածը մեր մեջ սիրո կրակ աբոր բոքում։ Եվ այս տնտեսիկ իրակի մեջ որ խոսում է յուղից, խոսում է հացից, ծորենից, այդ բան չի։ Այսպես ամեն խոսք շատ կարևոր է։ Այո, մենք պետք է կերակրվենք Սուրբ Հոգով, մենք պետք է օծվենք Սուրբ Հոգով, թե ներքին թե արտաքին օծություն պետք է ունենանք։ Եվ որպեսզի այս սիրո կրակը բորբոքվի մեր մեջ եւ մենք կարողանանք շարունակել մեր հոգևոր կյանքը Սուրբ Հոգուն հնազանդվելով, կկարդանք մի քանի հատված Աստծո խոսքից։ Առաջի հատվածը, որ ուզում եմ կարդալ, Կորինթացիների թղթի առաջի գլուխ 5-ից 8 տները, չորսից կարդամ. Միշտ գոհանում եմ իմ Աստծուց ձեզ համար, Աստծո այն շնորհի համար, որ տրված է ձեզ Հիսուս Քրիստոսով, որ ամեն ինչում հարստացաք նրանով, ամեն խոսքով եւ ամեն գիտելիքով, ինչպես Քրիստոսի վկայությունը հաստատվեց ձեր մեջ։ Նույնպես, այնպես որ ձեզ ոչ մի պարգև չի պակասում, մեր Տեր Հիսուս Քրիստոսի գալստյանը սպասելիս, նույնպես մինչև վերջ պիտի հաստատ պահի ձեզ, որպեսի անարատ լինեք մեր Տեր Հիսուս Քրիստոսի օրը։ Պողոս առաքյալը ասում է, որ Սուրբ Հոգին եկեղեցում տվել է ամեն պարգև, ամեն շնոր, որպեսի դուք կարողանաք սպասել Հիսուս Քրիստոսի գալստին։ Մեր կյանքը եկեղեցու մեջ, որպես անհատ հավատացյալներ, պետք է լինի սպասել Հիսուս Քրիստոսի գալստին։ Սա է մեր գործը։ Բայց սպասելով, մեկ ուրիշ տեղ էլ շմեկ Պողոս առաքյալ ասում է, եթե մարդիկ այս հույսը ունեն Քրիստոսի գալստյան, իրանք իրանց մաքրում են ամեն տեսակի աղտեղությունից։ Եվ այստեղ էլ է գրած, որ ասում է, նույնպես ձեզ մինչև վերջ հաստատ պիտի պահի, որպեսի անարատ լինեք մեր Տեր Հիսուս Քրիստոսի օրը։ Այսինքն ոչ միայն մենք սպասելու ենք իր գալստին, այլ երբ որ ինքը գա, այդ ժամանակ արդեն անարատ պետք է լինենք։ Ո՞նց պետք է լինենք, եթե մենք թույլ տանք Սուրբ Հոգին, Աստծո Հոգին մեր մեջ այս գործը անի, մաքրի մեր սիրտը, մաքրի մեր ամեն սխալ մտածողություն։ Նույն բանը գրած է Եփեսացիների թղթի, հեսա կարդամ Եփեսացիների թղթը, տեսեք, նորից Պողոս առաքյալը ասում է, որ ամեն օրհնություն արդեն տվել է Աստված եկեղեցում։ Էլի Եփեսացիների գլխի առաջի գլուխը 3-4 տներն եմ կարդում ձեզ համար. «Օրհնյալ լինի Աստված և մեր Հիսուս Քրիստոսի Հայրը, որ մեզ օրհնեց բոլոր հոգևոր օրհնություններով»։ Մեկ ուրիշ թարգմանության մեջ ասում է «ամեն հոգևոր», այսինքն բոլոր, էլի, ինչքան որ կա։ Երկնային տեղերում Քրիստոսով, ինչպես նա մեզ ընտրեց աշխարհի հիմնումից առաջ, որպեսզի մենք սիրով, սուրբ և անարատ լինենք նրա առջև։ Տեսեք, նույն բանը ասում է, ինչ որ Կորինթացիներին էր ասում, նույն բանը ասում է Եփեսացիներին, ուրիշ եկեղեցի է, բայց կապ չունի, եկեղեցին մեկ է, և Սուրբ Հոգին նույն բանն է անում, մեզ ընտրել է, որպեսզի սուրբ և անարատ լինենք, որպեսզի, և տվել է ամեն ինչ դրա համար, ամեն ինչ, որպեսզի սիրով սուրբ և անարատ լինենք, սիրով, Աստծո Հոգիով, Աստծո սիրով։ Եփեսացիներին 5:8-10. «Որովհետև թեև մի ժամանակ խավար էիք, բայց հիմա լույս եք տիրոջ մեջ, քայլեցեք որպես լույսի որդիներ, քանի որ հոգու պտուղը բարություն, արդարություն և ճշմարտություն է»։ Եփեսացիներին 5:8-10, 10 եմ կարդում, ստուգելով, թե ինչն է տիրոջը ընդունելի։ Նորից կարդամ, ուրեմն թեև մի ժամանակ խավար էիք, բայց հիմա լույս եք տիրոջ մեջ, քայլեցեք որպես լույսի որդիներ։ Ո՞նց է, որ մի ժամանակ խավար էինք, հիմա էլ լույս ենք։ Խավար էինք, որտեղ այդ կրակից հեռու էինք, այն ժամանակ իմիջ այլ ոց, այսպես լույսեր չկար, է, լույս ասելով հասկանում էին կրակ, որտեղ կրակով էր լույսը վառվում, մենք լավ գիտենք, երբ որ ոչ մի բան չէր աշխատում, հիշում եք 90-ական թվականը, ո՞նց էինք լույս վառում, մոմով, չէ, այո, գնացել էի մի հատ օտար երկիր, այդ թվերին, ինչ որ
տարբեր եկեղեցներից եղբայրներ քույրեր կային, քննարկում էին մոմ վառելը ճիշտ է թե չէ, որ առաքելական եկեղեցին մոմ վառում է, իրանց մոտ լույս կար այդ երկրում, որ գնացել է, ասի ոչինչ, որ մեր մոտ լույսերը գնացել էր, բոլոր եկեղեցիներն էլ մոմ էին վառում, ճար չկար, ծաղից վառել էին, բայց այո, այն ժամանակ լույս, պիտի մոմը վառեին, որ գիրքը կարդային, չէ, այն ժամանակ ուրիշ ձևի լույս չկար, մոմ էին վառում, կրակ էին վառում, ճահ էին վառում, որ այս հին, այս բանը, այս Աստծո խոսքը, որ կարդում ենք եւ լույս ենք կարդում, հասկացեք, որ այն ժամանակ լույս ասելով, մենք ասում ենք լույս, պատկերացնում ենք սա կամ արևի լույսը, չէ, այն ժամանակ պատկերացնում են արևի լույս ու կրակը, ուրիշ լույս չգիտեին մարդիկ, այո, եւ Սուրբ Հոգին, դրա համար ոչ թե Սուրբ Հոգին կրակը, այլ կրակի տեսքով իջավ, չնաստերը ասված Աստված մաշող կրակը, բայց այս կրակը իհարկե կրակ չի, ոչ թե մենք չգիտենք Աստված ինչը, բայց այսպես ասում են, որ Աստված կրակ է, լույս է, այսինքն համ այրողը, համ ջերմասնողը, համ էլ լուսավորողը, ահա մենք երբ որ մտանք եկեղեցի, այդ պենտեկոստեի օրվա հոգին, որ միշտ եկեղեցու մեջ էր, մեզ էլ լուսավորեց, ինք խավար էինք եւ լուսավորվեցինք, ահա այսպես է լուսավորվում, բայց լուսավորում ենք, որպեսզի քայլենք արդեն որպես լույսի որդիներ, քանի որ հոգու պտուղը բարություն, արդարություն եւ ճշմարտությունն է, ստուգելով թե ինչն է Տիրոջը ընդունելի, այսինքն Սուրբ Հոգին այս սկսում է բացատրել, սկսում է կրթել, թե ինչն է Տիրոջը ընդունելի։ Մենք հատված էլ կարդանք Գաղատացիների թղթից արդեն 5-րդ գլխի 13-ից 26-ը, որովհետև դուք ազատության եք կանչված եղբայրներ, միայն թե ձեր ազատությունը մարմնի համար որպես պատրվակ մի օգտագործեք, այլ սիրով միմյանց ծառայեցեք, քանի որ ամբողջ օրենքը այս մեկ պատվիրանի մեջ է ամփոփվում, դրացուց քո անձի պես սիրիր։ Հիշում եք, անցյալ անգամ էլ խոսեցինք, որ Աստված պատվիրան է տալիս, այս պատվիրանը մենք որպես ծանր պարտականություն ենք ընդունում, մինչդեռ սա պատվիրանը տալիս է որպես նվեր մեզ, եւ հա տեսնում ենք այստեղ նույն բան, ասում է դուք ազատության եք կանչված, այսինքն Աստված, որ պատվիրան է տալիս, ուզում է մեզ ազատագրի, ինչից ազատագրի, մեղքի գերությունից, սատանայի գերությունից, աշխարհի ծառայություններից, մենք իրոք ազատություն ենք ստանում, մարդիկ ազատություն ուրիշ ձևով են հասկանում, դրա համար ասում ազատությունը ուրիշ բաների մի օգտագործեք, այսպես է, ամեն ինչը երկու-երեք ձևով են մարդիկ հասկանում, բայց մենք որ խոսում ենք ազատությունից, խոսում ենք սիրուց, խոսում ենք բանը, ինչ որ խոսքեր ենք ասում, մենք պետք է հասկանանք աստվածային իմաստը, սուրբգրային իմաստը այս բանի, հիմա դևերն էլ են երկրպագում Աստծուն, որ Աստված ասում է երկրպագեցեք, կամ խոստովան, դևերը խոստովանում էին, ստիպված էին խոստովանում, ճարչուն էին, ասում էին դա դու Աստված ես, Հիսուսն ես, եկել ես բան, չէ, ստիպված խոստովանում էին, բայց Աստված ուզում է մենք կամավոր, ազատորեն խոստովանենք, ոչ թե ստիպված խոստովանենք, սա է որդիների ազատությունը, եւ այսպես ամեն ինչ, կա Աստծո երկու տեսակի կամք, չէ, օրդնյալ կամք, որ Աստված ասում է այսպես արեք, եւ կա թույլատուկ կամք, սա էլ արդեն մեղավորների ազատությունն է, Աստված ասում է, այս բանը մի արեք, բայց մենք անում ենք, սա մեղավոր ազատությունն է, բայց Աստված ուզում է մեզ ազատի այդ մեղքից, քանի մեղքից կազատվենք, ենքան Աստծո կամքը, օրհնյալ կամքը կաշխատի մեր մեջ, ոչ թե թույլատու կամքը, Տերը ուզում է, որ մենք ազատ լինենք եւ օրհնյալ կամքով ապրենք, ոչ թե թույլատու կամքով, որովհետև դուք ազատության եք կանչված եղբայրներ, միայն թե ձեր ազատությունը մարմնի համար որպես պատրվակ մի օգտագործեք, այլ սիրով միմյանց ծառայեցեք, ահա այս ծառայությունը, որ եկեղեցու մեջ միշտ եղել է եւ հիմա էլ շարունակվում է, հիմա շատ է սառել իհարկե, սառել է, որովհետև սերն էլ է սառել, հիմա սիրով չեն ծառայում իրար, չգիտեմ ինչ հաշվարկներով են ծառայում իրար, ցավոք սրտի, կամ էլ չեն ծառայում, սերը պակասել է, դրա համար այսպես ծառայությունն էլ է սառել, քանի որ ամբողջ օրենքը այս մեկ պատվիրանի մեջ է ամփոփվում, դրացուց քո անձի պես սիրիր, իսկ եթե միմյանց կծեք ու հոշոտեք, զգուշացեք, չլինի թե միմյանց սպառեք, ուստի ձեզ ասում եմ, հոգով քայլեցեք եւ մարմնի ցանկությունը չեք կատարի, որովհետև մարմնի բնույթը հոգուն հակառակ է ցանկանում, հոգին էլ մարմնին, եւ սրանք միմյանց հակառակ են, այնպես որ չեք կարող անել այն, ինչ կցանկանաք, իսկ եթե հոգով եք առաջնորդվում, այլևս օրենքի տակ չեք, մարմնավոր բնույթի գործերը հայտնի են, ինչպես շնություն, պորնկություն, պղծություն, անբարոյություն, կրապաշտություն,
կախարդություն, ատելություն, կռիվ, չարակամություն, բարկություն, հակառակություն, երկպառակտություններ, բաժանումներ, նախանձություններ, սպանություններ, հարբեցողություն, անառակություններ եւ սրանց նման ուրիշ բաներ։ Նախապես ասում եմ ձեզ, ինչպես եւ անցյալում զգուշացրել եմ, թե այսպիսի բաներ անողները Աստծո արքայությունը չեն ժառանգի։ Չեն ժառանգի, որտեւ Սուրբ Հոգու տնտեսության մեջ, Սուրբ Հոգու արքայության մեջ, Աստծո արքայության մեջ այսպիսի բաներ չկան։ Մինչդեռ շատ պատմություններ ենք լսել, որ այսպես կոչված այդ Սուրբ Հոգով լցված մարդիկ, որոնք զակարթանք ինչ է Սուրբ Հոգին, նախ եւ առաջ մենք պետք է հիշենք, որ Սուրբ Հոգին Աստված է, Աստված։ Սա դավանության, եկեղեցու Սուրբ Երրորդության հիմնական դավանությունն է։ Մարդկանց առաջ մկրտելուց այդ են հարցը, հիմա էլ են այդ հարցնում, բայց հիմա մի քիչ ճոխացրել են ավելի։ Մարդուն հարցնում էին, հավատում ես Հայր Աստծուն, ասում էր այո, հավատում ես Որդի Աստծուն, այո, հավատում ես Սուրբ Հոգի Աստծուն, այո, եւ կանչում էին մկրտության, հիմա էլ են այդպես ասում, քանան հարցնում է, Սուրբ Հոգին Աստված է։ Մարդիկ այսօր այնքան են էժանացրել, այնքան են թեթև սոլիկացրել, որ Սուրբ Հոգին պատկերացնում են գետնի վրա թավալ տալ, ինչ-որ բաներ բառաչել եւ այլն եւ այլն։ Շատ ցավալի է։ Սա Աստծո Սուրբ Հոգու բաները չի։ Բայց հիմա չեմ ուզում սրա մասին շատ խոսանք, բայց այսպես է։ Սատանան ուրիշ կրակ, օտար կրակ է բերել եւ այս բաները կատարվում են։ Եվ այս բանի մեջ այս պիղծ հոգով լցված մարդիկ հենց այսպես էլ ապրում են, ինչ որ կարդացի, անառակություններ, վիճաբանություններ, եսիմինչեր, բաժանումներ, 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 այսպես անընդհատ այս բաները կատարվում են։ Եվ մենք տեսնում ենք այսօր ինչ է կատարվում այսպես կոչված քրիստոնյաների մեջ։ Եվ ցանկացած բաժանություն, ցանկացած ատելություն եւ անառակություն եւ կռապաշտություն, այս ամեն ինչը գալիս է սպիղ ցոքուց, Սուրբ Հոգու տնտեսության մեջ այսպեսի բաներ չպիտի լինեն։ Այդ կրակը մեր մեջի այս բոլոր բաները պիտի այրի։ Գիտեք, այսպես աշխարհի մեջ ձևեր կան, հոգեբանական, այսպես անցյալ անգամ ասեցի, չէ՞, ռուսերեն ասում դուխ դուշա, հայերեն մի քիչ այդ երկու տեղն էլ բան ա գրած, քանի որ ռուսերենը հենց բուն հունարենից են թարգմանել, հույներից են ստացել իրենք Աստծո խոսքը, ավելի նման ա, ավելի մոտիկ ա, երկու բառ կա հունարենում նույնիսկ, պնևմա բառը, որ հոգի ա, հոգին, և ψυխեա բառը, հիմա ասում են ψυխոլոգ, չէ՞, հոգեբան, հայերեն ասում են հոգեբան, բայց դա ψυխոլոգն ա, էլի, այսինքն դուշան ա, ոչ թե դուխը, հա, վերջ է, այս նրբությունները կան։ Հիմա այս հոգևոր, այսինքն դուշայի մասն է խոսքը, ψυխալաչգիչսկի ձևեր կա մարդկանց բաների մեջ գցելու, տրանսի մեջ, եսիմինչ, բոլոր կրոններ ունեն, մուսուլմաններն էլ են ընդգնում տրանսի մեջ, տեսրուկներ են տեսնում, եւ այդ սա վկայված է, գիտեք, այնպես չի, որ բժշկություններ են անում, լեզուներ են խոսում, յոգերը, բուդդիստները, բան, կա բոլոր, նույնիսկ հեթանոսական են միստերիաներ են եղել, որ մասնակցել են Պլատոնը, բանը մասնակցել են, նկարագրում են, էլի այսպես տրանսի մեջ են ընկել, տեսիլքներ են տեսել, եսիմինչ, որպեսզի ուղեղները անջատվի, բաներ են օգտագործել, այսպես նարկատիչսկի տենց բաներ, էլի, այո, այսինքն կապ չունի, ինչ որ ձևի մարդիկ իրենց անջատել են ուղեղները եւ ընկել են այս բաների մեջ, հիմա էլ այս նույն այս հոգեբանական, այս ψυխալագիչսկի տրուկները անում են, եւ բժշկական տեսանկյունից էսի գիտեք ոնց համ, մարդուն անթադ լարվածության մեջ են պահում, անթադ սենց ոգևորվածության, ոգևորվածության հիստերիայի մեջ են պահում, եւ այս հիստերիան պետք ինչ-որ ձևի պարպվի, պարպվում է մի քանի ձևով, կամ մարդիկ լաց են լինում, այսպես որպես այս էմոցիաների սրտները չպայթի, կամ ծիծաղում են, կամ այսպես այդ ընգնում թավալ են գալիս, բան բոլոր այդ բաները մենք տեսնում ենք բաների մեջ, եւ այս եւ բան են անում, եւ լեզուներ են խոսում։ Այդ բժիշկը, որ գրել էր այդ գիրքը, ասում է, լեզու խոսալը ոչ մի վտանգավոր բան չի, ուղղակի ասում է, այդ լարվածությունով պիտի դուրս գա, այսինքն այդ, այո, իհարկե լեզու խոսալը Սուրբ Հոգու շնորհն է, այո, այո, ես դրա մասին չեմ խոսում, ես խոսում եմ արհեստական այս բանը բորբոքելուց, արհեստական կրակները բորբոքելուց, որոնք այսպես ψυխալագիչսկի ֆիզիոլոգական հարցեր են, եւ այն ժամանակ, որ հայրերը ասում էին, մարդիկ իրենց մեղքերը հիշելով թող լաց լինեն, իրենց արցունքներով սրբեն իրենց, այսօր Սուրբ ծիծաղ կա, Կանադայում առաջացել է դել, արդեն 20-րդ դարում, մարդիկ պարկել են, սկսել են հռռալ, հռռալ, իբր թե Սուրբ Հոգին եկավ, այս այդ սովորական այդ բաներն է, որ մարդկանց
ազատագրում է, էլի, այդ լարվածությունից ֆիզիկական։ Եվ ամեն ինչ կարելի է Սուրբ Հոգու տակ կերակրել, գիտես, կերցնել մարդկանց։ Բայց Աստված ուզում է, որ մենք ճշմարիտ կերակուրը ուտենք։ Իսկ Սատանան բան չի, միամիտ չի, եւ Սատանան շատ խելացի է, ինքը հենց նենց բաներ է անում, որ խափի մարդկանց, իբր թե Սուրբ Հոգի է տվել։ Միջդեռ պիղծ հոգուն են մարդիկ բանում, դևերի հոգուն են միանում։ Շատ զգուշ պետք է լինենք, սիրելիներ, եւ մենք պետք է պատուղներից ճանաչենք։ Հա մի բան էլ մոռաց, այս պրպումը, այս լարվածությունը անցնում է նաեւ շատ լավ, անցնում է սեռական բաների միջոցով։ Դրա համար շատ այդ եկեղեցու հովիվները բան լիքը սեռական տես պատմություններ ունեն իրանց համայնքի կանանց հետ եւ այլն, այդ հայտնի պատմություններ, շատ հայտնի։ Այսպես է։ Իսկ հայրերը այն ժամանակ, երբ որ վանքերում հավաքվում էին, ասում էին, ովքեր որ հավաքվում են եւ իրանց եղբայրների մասին բամբասում են, հետո ընկնում են պորնոկության մեղքի մեջ, թե մտքով, թե բան, որովհետեւ այդ ես հասկացա այս գիրքը, որ կարդացի, ինչի մասին է խոսքը, միշտ կարդացել եմ, չեմ հասկացել, ինչի ինչ կապ ունի, ես Լևոնով Արթանը հավաքվել ենք, ինչ որ մեկից բամբասում ենք, հետո ես խեմ ընկնում պորնոկության մեղքի մեջ, թե կուզ մտքով, էլի։ Այս գիրքը, որ կարդացի, հասկացա, լարվածություն է ստեղծում այս բամբասելու ժամանակ։ Դու լարվում ես, ինչ որ ձևի լարվածություն դու զգա, չէ՞։ Եվ Սատանը այդ լարվածությունը օգտագործելով քեզ գցում է այս մեղքի մեջ։ Որպեսզի հասկանանք Սուրբ Հոգուց է, թե պիղծ Հոգուց է, ահա գրած է։ Ինչ է, գրած ցուցակը կարդացինք, տունը նորից գնացեք, կարդացեք։ Հիմա չեմ ուզում ձեր ակաժները շատ բանեմ, բայց կարդանք Սուրբ Հոգու բաները։ Բայց Սուրբ Հոգու պտուղը սա է, սեր, ուրախություն, խաղաղություն, համբերատարություն, քաղցրություն, բարություն, հավատարմություն, հեզություն, ժշկալություն, այսպիսի բաների դեմ օրենք չկա։ Եվ նրանք, ովքեր Քրիստոսինն են, մարմինը խաչ անեցին կրքերով եւ ցանկություններով մեկտեղ։ Եթե հոգով ենք ապրում, եկեք նույնպես եւ հոգով քայլենք։ Եկեք սնոտի փառքի չձգտենք, միմյանց գրգռելով, միմյանց նախանձելով։ Ուրեմն, եթե այս բոլոր պղծությունները, նախանձները, չարությունները մեր մեջ կան, մենք պետք է զգուշ լինենք, արդյոք մենք էլ չենք խափնվում, արդյոք մենք էլ մտածում ենք Սուրբ Հոգի ունենք, բայց չունենք։ Եթե Սուրբ Հոգին կա, եթե մենք եկեղեցում մեջ ենք եւ Սուրբ Հոգին այդ կրակի պես այրվում, պիտի թույլ տանք, որպեսզի բորբոքվի, չպիտի մարենք Սուրբ Հոգին, պիտի բորբոքենք, բորբոքենք, մինչեւ մեր մեջի այս ամեն բաները մաքրի եւ մենք ընտիր անոթներ դառնանք, սիրով լեցուն։ Եվ Սուրբ Հոգու պտուղը սա է, սեր, սեր։ Մենք սիրում ենք իրար, թե ատում ենք, եւ այս սերը մենակ իրար հանդեպ չի, սիրում ենք Աստծուն, թե չենք սիրում Աստծուն, սիրում ենք մեր դրածուն, թե չենք սիրում։ Եթե չկա պտուղը, ուրեմն խնդրենք պտուղ։ Պողոս առաքյալը Կորինթացիներին ուղված թղթում ինչ բաներ ասես, ասում է, սա անեմ, այսպես անեմ, այնպես անեմ, այնպես անեմ, բայց եթե սեր չունենամ, ասում է, ոչինչ չեմ։ Այդ ամեն ինչը ոչինչ է, իրոք։ Եվ այսօր եկեղեցին, այդ եկեղեցիները չակերտավոր ընկել են այս ոչինչ բաների հետևից։ Չհետաքրքրում սերը, չհետաքրքրում ուրախությունը, հետաքրքրում է բանը, լեզու խոսալը, ինչ որ ձայներ հանելը, թավալ տալը գետնի վրա եւ այլն, որպեսզի ծնոտիապաշտ այսպիսի բաներով մարդկանց մեջ բաներ առաջացնեն։ Պողոս առաքյալը ասում է, ոչինչ է, ոչինչ բաների հետևից չընկնենք, սիրելիներ։ Սուրբ Հոգին Աստված է, թեթև սոլիկ բաներ չի, Սուրբ Հոգին Աստված է, եւ ինքը գալիս է, որպեսզի մենք իրան լսենք, մեր տնտեսությունը իրա հետ բանանենք, ճշտենք, այսպես ասած։ Եվ վերջի հատվածը, որ կկարդամ, քանի որ ժամանակն էլ արդեն վերջանում, Կորինթացիներին ուղված թուղթն է, էլի, առաջի թուղթը Կորինթացիներին, երրորդ գլուխ 11-ից 16 տները, եւ այսօրվա նյութը կավարտենք։ Որովհետեւ ուրիշ ոչ ոք, ուրիշ հիմք չի կարող դնել, բացի նրանից, որ դրված է։ Հիշում եք, որ Աստծո ուրիշ Պենտեկոստը չի կարա լինի, արդեն եղել է։ Չի կարա ուրիշ բան լինի, արդեն դրված է սա։ Սա է հիմքը եկեղեցու։ Այդ օրը եկեղեցին ստեղծվեց, Պենտեկոստեի օրը։ Եվ հետո այդ Սուրբ Հոգին փոխանցում էին, չէ՞, առաքյալները։ Պողոս առաքյալներ ստացավ եկեղեցու մեջից, ինչ որ մարդու ձեռքով, այո, բայց եկեղեցու մեջից։ Հետո գնաց, ինքն էլ փոխանցեց։ Հենց այս եկեղեցուն ինքն է փոխանցել, այլ որովհետև բոլորը կապված էին իրար հետ։ Կորինթոսի եկեղեցին կապված էր Երուսաղեմի եկեղեցու հետ, Երուսաղեմի եկեղեցին կապված էր Հայաստանի եկեղեցու հետ, եկեղեցին մեկ էր,
մինչև 4-րդ ժողովը ցավոք սրտի որ բաժանվեց։ Եկեղեցին միշտ մեկ ա եղել եւ Սուրբ Հոգին գործել ա։ Ահա ուրիշ հիմք հնարավոր չի դնել, ասում է Պողոս Առաքյալը, որ Հիսուս Քրիստոսն ա եւ այդ Սուրբ Հոգին ա մեր մեջ ես Հիսուս Քրիստոսի բանը ձևավորում, պատկերը մեր մեջ ձևավորում։ Արդ, եթե մեկ այս հիմքի վրա շինի ոսկի արծաթ պատվական քարեր, փայտ խոտ եղեք։ Ամեն մեկի գործը պիտի բացահայտվի, այն օրը պիտի հայտարարի դա, որովհետև կրակով պիտի հայտնվի, եւ ամեն մեկի գործը կրակը պիտի փորձի, թե ինչպիսին է։ Եթե մեկի շինած կառույցը հաստատ մնա, վարձատրություն պիտի ստանա։ Եթե մեկի գործը այրվի, վնաս կկրի, բայց ինքը կփրկվի, սակայն այնպես, ինչպես կրակի միջից է անցել։ Չգիտեք, որ դուք Աստծո տաճար եք եւ Աստծո հոգին բնակվում է ձեր մեջ։ Ահա Պողոս Առաքյալը ասում է, որ Աստծո հոգին բնակվում է մեր մեջ եւ սա կրակն է։ Ամեն զոհ կրակով պիտի աղվի, ասում է, աղով պիտի աղվի, կրակով պիտի աղվի, ամեն ինչ կրակով պիտի անցնի։ Եվ եթե այդ կրակը դրված է, այդ հոգին դրված է, այս հիմքը դրված է, բայց կառուցողը մենք ենք։ Մեկը ոսկի արծաթ պատվական քարեր է կառուցում, որը Սուրբ Հոգու փորձության ժամանակ կրակի միջով անցնելուց մնում է, մեկն էլ կառուցում է խոտ, եղեք եւ այլն։ Սուրբ Հայրերը մեկնում են սա, շատ մեկնություններ կա, ես իմ ամենասիրած մեկնություններից մեկն եմ ձեզ ուզում այսօր փոխանցել։ Ոսկին, ամա սերն ա Աստծո հանդեպ, արծաթը սերն ա մերձավորի հանդեպ, որ մենք կառուցում ենք, էլի, այդ Սուրբ Հոգին, որ տրված ա մեզ, եւ իսկ պատվական քարերը սրանք բարի գործերն են Աստծո կամքով կատարված։ Ուրեմն ոսկին սերն ա Աստծո հանդեպ, արծաթը սերն ա դրացուտ հանդեպ, իսկ պատվական քարերը մեր բարի գործերն են Աստծով կատարված։ Ահա Սուրբ Հոգու կրակով, երբ որ փորձվենք, ընտիր կգտնվենք։ Եթե սեր գտնվի մեր մեջ Աստծո հանդեպ, սեր գտնվի մեր եղբոր քրոջ հանդեպ, եւ բարի գործեր գտնվի, որոնք Աստծո կամքով են կատարված, սրանք արդեն պատվական քարեր են։ Իսկ խոտ եղեք, մեղեքը արդեն գիտեք, դա մարդու մարմնավոր գործերն են, այդպես կեղծ հոգիներ ստացածներն են, եսիմինչերն են։ Հիմա այս վտանգը մեր մեջ էլ կա։ Մենք շատ ենք տարվում, շատ ենք նայում օտար քարոզիչների, շատ ենք կարդում օտար գրքեր։ Ես ինքս էլ կարդում եմ անկեղծ ասած, բայց կարդում եմ ուսումնասիրելու համար, հասկանալու համար, բայց շատերը կարդում են եւ տարվում են այդ գաղափարներով, գիտեք։ Կարդում են եւ մտածում են՝ դա է Սուրբ Հոգին։ Նորից եմ կրկնում, չեմ զլանում կրկնել, Սուրբ Հոգին արդեն տրված է եկեղեցում։ Ուզում եք Սուրբ Հոգի, մկրտվել եք, Սուրբ Հոգու գդոշը ստացել եք, կառուցեք արդեն։ Ամեն օր քնթրեք Աստծուս, թող Աստված Սուրբ Հոգով լսնի մեզ։ Սա եկեղեցու հիմնական վարդապետությունն է։ Գնացեք պատարակ, պատարակից հետո քահանան խորանից իշնում է եւ աղոթք անում։ Ինչ աղոթք անում, հիշում եք։ Ասում է՝ Տեր, որ քո տներությամբ կառուցել ես, լսել ես ես տիեզերքը, բան, լից մեզ քո Սուրբ Հոգով։ Եկեղեցին ամեն պատարակից հետո, երբ որ քահանան իշնում է, քահանայի բերանով, ասում է՝ լից մեզ քո Սուրբ Հոգով։ Ահա այդ Սուրբ Հոգին տրված է, մնում է, որ մենք լցվենք։ Մեր խոտը, եղեգը, մեր ավազը, քարը, չգիտեմ ինչերը, որ հանենք, արդեն ոսկին կառաջանա մեր մեջ, արծաթը կառաջանա մեր մեջ եւ պատվական քարերը եւ կփառավորենք ամենասուրբ երրորդությանը։ Մենք գնում ենք այդ ճանապարով, գնում ենք Աստծո որդու նմանվելու ճանապարով, եւ այս ճանապարում մեզ շատ մեծ օգնականա Սուրբ Հոգին, որի տնտեսության մեջ մենք ապրում ենք։ Եկեք խոնարհվենք, որտեւ տնտեսության հաշիվը պիտի տանք, եթե կարողացանք տանք Աստված մեզ հավիտենական, ուրեմն իր կյանքի մեջ համացնելու եւ հավիտենապես ապրելու ենք։ Իմ աղոթքն է, որ ես, դու, բոլորս եւ այն մարդիկ, որոնք այսօր չեն կարողացել գալ, գնանք եւ միանանք հիմա երկնքում եղող եկեղեցուն Աստծո ներկայության մեջ։ Այս պահքի օրերը լավ օրեր են Սուրբ Հոգին բորբոքելու համար մեր մեջ, Աստծո հոգով քայլելու, Աստծո հոգով փառավորելու ամենասուրբ երրորդությանը, ամեն։ Ամեն։